Արդյոք որոշ չափով ավելանում է, այսպես հատուկ չափանիշներ կան, իսկ եթե խոսում է երրորդ լեզուն, եւս ասենք տարեկան մի քանի հազար դոլար ավելանում է։ Պոլիգլոտ ոստիկանները ձեզ մոտ էլ, այսինքն։ Եվ եւս մեկ հետաքրքիր բան ասեմ, չէ, կոնկրետ ասենք, բնականաբար այս Լոս Անջելեսի տարածքում այնպիսի լեզուներ, ինչպիսի որ բնակիչներ ունի, անգլերեն, այո, իսկ ռուսներ, կորեացիներ, չինացիներ, անգլերեն, շատ ժամանակ անգլերեններ կարող է պետք չկա, դա իհարկե կատակը։ Եվ եւս մեկ հետարքիր տեղեկություն, որ երբ ոստիկանը պարտավորված է լինում այստեղ գրակել, ուրեմն մեկի վրա կամ հակառակորդի վրա, ասեմ, որ նրանք ոչ թե կրակում են վիրավորելու համար, այլ ցավոք սրտի կրակում են տվյալ անձին լուրջ վնասված կամ սպանելու համար, որովհետև այսպիսի հասկացողություն կա, եթե փորձեն ուսին կրակել կամ ոտքին կամ թևին, կարող է հանկարծ վրիպեն եւ այդ փամփուշտը փաստորեն գնա եւ կպնի որևէ մեկին։ Այնպես որ Աստված մի արեց, թե եթե Միացյալ Նահանգներում ոստիկանը որևէ մեկի վրա կրակեց, ապա անպայման այնպիսի տարածքում, որտեղ ուրեմն մարդը կարող է ստանալ շատ լուրջ վնասված, միջև անգամ մահացու։ Բայց ես գիտեմ, օրինակ, որ ֆիլմերում ուսին կամ ոտքին կրակում են, ինքը ուր չի մահանում երբեք, բայց շատ վտանգավոր բան է իրականում։ Ուսին կամ ոտքին կրակելը։ Ֆիլմում տենց է, չէ՞, կարող եմ տենց բռնում արդեն։ Մեզ մոտ ճանապարհային ոստիկանություն նման արտոնություններ չունի եւ չէ՞, մենք նման դաժանության չենք ունենա։ Հարկաստո, ճանապարհային ոստիկանության կողմից երբևիցե մարդ չի սպանվել, անկախ նրանից, թե ինչպիսի կարկազանց է մեր վարորդը կամ առհասարակ քաղաքացին, ինչ կարգի խախտում է, թույլ տվե թե հասարակական կարգի, թե երթևեկության կանոնները խախտեն, նմանատիպ դեպքեր մեզ մոտ չեն գրանցվել։ Իհարկե ոստիկանության կողմից զենքի կիրառման կանոնները միջև զու ծառայության անցնելը ուսումնական կենտրոնում շարունակելուց ավարտելուց հետո նոր ոստիկանը անցնում է իր ծառայությանը։ Մեզ մոտ նմանատիպ հասկանալի է, եւ բնականաբար այդ ուրեմն համատությամբ Հայաստանը շատ ավելի բարձր մակարդակի վրա է, այստեղ երբ քեզ կանգնեցնում է ոստիկանը, իդեպ մեր մոտ գիտեք արդեն, դուք ընդանից ավելի պարոն Աշկյան, պետ ավտոտեսչություն չկա, այսինքն միասին ամեն ինչ ոստիկանները, այո, եւ եթե քեզ կանգնեցնում են, նախ պետք է անպայման երկու ձեռքդ էլ ղեկի վրա լինի եւ ոստիկանին սպասես, եւ հետեւից այդ շատ ուժեղ լույսերը գցում են հայլիների վրա, որբիսի դու չտեսնես, թե ոստիկանը ինչպիսի անկյունից է քեզ մոտենում, եթե հանկարծ իհարկե մի քանի անգամ, այո, եթե հանկարծ իհարկե մտածում ես վնասել ոստիկանին, բայց երկու ձեռքը պետք է ղեկին լինել, այնուհետև նա երբ պահանջում է վարտական իրավունքը եւ ասենք ապահովագրությունը, դու երրորդ ձեռքով ես տալիս վարտական իրավունքը, երկուսով չէ, ապա պետք է նրան ասես, թե մեքենայի որ մասում է գտնվում, այսինքն հիմնականում այդ դիմացի այդ պարկում է, չէ, եւ նա անպայման հետ կքայլի 1-2 քայլ, ձերքը պարզապես կդնի իր զենքի վրա, որպեսզի հանկարծ վարտական իրավունքի փոխարեն այնտեղից որևէ մի ուրիշ բան դուրս չգա։ Իսկ եթե հանկարծ ցխալվես ոստիկանը քեզ մոտենալու պահին, ինչ որ պատճառով ձերքը աթորի տակ տանես կամ այսպես նա քեզ կսպանի, նա 100% զենքը կա։ Եվ բոլորը գիտեն, դա քնություն տալիս, արդեն դեռ շատ քիչ, երևի մի քանի դեպք է ընդամենը նման տեղի ունեցել, բայց լինում է։ Շատ լավ, Վարամ ջան, առաջարկում մենք էլ դիտենք այս սեղանի, ձեր սեղանը մենք էլ դիտենք տեսնենք։ Հա, մեր սեղանից ձեր սեղանը մասին։ Գնացինք։ Ճանապարհային ոստիկանությունը Երևան քաղաքի առաջին գումարտակ, այսինքն որը սպասարկում է Երևան քաղաքը, ծառայում է 3 հերթափոխով։ Առաջին հերթափոխի ծառայությունը սկսվում է 8:00, երկրորդին 16:00 եւ համապատասխանաբար 24:00 երրորդ հերթափոխը սկսվում է ծառայել։ Առավոտյան վերակարգ ենք անցկացնում, վերակարգից հետո տեսուչները պատրաստվում են, թերությունները վերացնում են, արձանագրությունների բլանկները ստանում են եւ դուրս են գալիս ծառայության։ Դե հետիոտնի կողմից ոչ սահմանված վայրերում ճանապարհի հատելու հետ կապված խախտումներն են։ Վարորդների կողմից կոնկրետ խախտում չեմ կարող ասել, որ բարբերաբար ամենահաճախակի հանդիպում։ Երևի թե ճանապարհային նշանների գծանշումների պահանջները չկատարելը առավել տարածված։ Վերջին շրջանում վարորդների կողմից ամրագոտին ու չամրակապված լինելու փաստն ենք արձանագրում շատ հաճախակի, եւ երևի դուք էլ նկատած կլինեք, որ գրեթե Երևան քաղաքում գրեթե արդեն առանց
ամրագոտու։ Ամրագոտ ինչ ամրակապած վիճակում վարորդներ չեն հանդիպում։ Բոլորն էլ հասկացել են, որ պետք է հենց իրենց անվտանգությունից ելնելով, անվտանգությանը կատարումից ելնելով անհրաժեշտ է։ Միայն պատժելով չի, չէ, իրականում միայն տուգանելով չի, կամ տուգանքը նշանակելով չի, որ պետք է պայքարենք։ Եվ միայն մենք չէ, որ պետք է պայքարենք, եւ նախականքել ավելի ճիշտ է ըստ ինձ։ Ծառայությունը կատարվում է բարեկության, բարեկություն իրականացնելու եւ խաշմելուկներում կոնկրետ հատվածներում անշարժ ծառայելու միջոցով։ Կոնկրետ գիտեք, որ օպերայի Արամ Խաչատրյան դիմացի Ֆրանսիայի հրապարակում անշարժ ծառայում են։ Ճանապարհ անցումները վատեք։ Չի ասում աղջիկ։ Ճանապարհ անցումները վատեք։ Ստորգետնյա անցում կա 10 մետր վերև։ Ինքը միայն այդ երթևեկելի գոտուց երթևեկեց ուղիղ։ Մանուկյան, ձեր խախտումը զգացիք, այդ երթևեկելի գոտուց երթևեկեցի ուղիղ։ Պաշտական տուգանք նախատեսվում է ձեզ 3000 գրամի չափով։ Գտարում ենք տեղում կամ գտարում 30 ժամկետ։ Դիտեցիք, Վարամ, ես մի հարց ունեմ, կապված այնտեղ ես գիտեմ, որ ձեզ մոտ եթե վազանց ես անում, աբգոն ես անում, աճից դա նորմալ է, ես ինչքան գիտեմ։ Ստեղ դա տենց չի, մեր մոտ մենակ ձախից է, չէ։ Անօրինական չի, այո, բայց պետք է ճիշտ տեղում արվի, այսինքն հիմնականում արագընթաց ճանապարհների վրա, ուրեմն շատ ժամանակ երբ ավելի բարձրանում ես ճանապարհին, իրավունք չունես աչից միայն ձախից կարող ես անել, բայց նորմալ քաղաքում, որովհետև հիմնականում ճանապարհները 2, 3, 4 գիծ կարող ես վազանցել, բայց իհարկե եթե ուրեմն արագության սահմանների մեջ ես, դա շատ կարևոր է։ Եվ պարոն Արշակյանին մի շատ հետաքրքիր հարց ունեմ, եթե կարելի է իհարկե։ Լսում եմ ձեզ։ Ուրեմն Հայաստանում բավականին նկատելի այն փաստը, որ նաև գեղեցիկ սերի ներկայացուցիչներն են ավտոմեքենա շատ վարում, բոլորովին վերջերս արդեն ավելի շատ են կանանց, ուրեմն ղեկի նստելու այդ փաստը երևում, եւ ինչ շատ հետաքրքիր է, արդյոք ոստիկանությունը ինչպես է այդ ամբողջին վերաբերում, արդյոք նրանք ավելի կարգապահ են, քան տղամարդիկ, թե ավելի շատ են խախտում կանոնները եւ խանգարում այսօրվա երթևեկությանը Հայաստանում։ Անհամեմատ կին վարորդները ավելի ըստ մեր վիճակագրության անհամեմատ ավելի կարգապահ են, եւ պարտքի ասեք, որ մեզ մոտ արդեն այդ առանձնացնելու ժամանակահատվածը վերացել է, իսկ բար